նահանջատեր քաղաքապետի նկարը եւ նրա վերևում փակցված է լինելու պահանջում ենք կատարել նախընտրական խոստումները բոլոր աղբադույլերի վրա, որտեղ որ 5 օրից ավելի կլինեն աղբը եւ հեռացված չի լինի, կլինի քաղաքապետի նկարը։ Վերջին աղբադույլը, երբ որ կստանա քաղաքապետի լուսանկարը, դրանից հետո արդեն, եթե քաղաքում իրավիճակը աղբահանության չի կարգավորվի, մենք Երևանի քաղաքապետի կարգավորում ենք։